Ինչ է նշանակում 9 միլիարդ դոլարի ներդրում էներգետիկայի բնագավառում։ Նշանակում մեկ բան, որ այդ 9 միլիարդը պետք է ներառվի սակագների մեջ։ Ինչ է նշանակում սակագների մեջ ներառելը։ Շատ պարզ հաշվարկ։ 9 միլիարդը բաժանեք 3 միլիոնի։ Դուք ստանալու եք մեկ մարդու կտրվածքով 3000 դոլար։ Ընտանիքի հաշվարկով 12000 դոլար։ Եւ եթե ենթադրենք այդ ներդրումը պետք է արվի այդ ոլորտում եւ ներդրումը պետք է այդ կապիտալի վերադարձը ապահովի 8 տարվա ընթացքում, մոտավորապես 1500 դոլար ամեն մարդու վրա լրացուցիչ սակագնային բեռ։ Սա է, որը մարդը վճարելու է հենց սակագնի տեսքով։ Սակագնի տեսքով, այո, այո, սա բարեգործություն չի, սա բիզնես է լինելու։ Եւ այդ ոգևորությունը, այդ թեման, երբ որ ծախում են մարդկանց, պետք է նաեւ ասեն, թե դա ինչ է նստելու մեր ժողովրդի վրա։